Բարև բոլորին, այսօր մենք պատրաստելու ենք շատ համեղ թխվածքաբլիթներ և ամեն ինչը դուք կգտնեք վիդեոյի ներքևում։ Սկզբից լցնում ենք ալյուր, հետո լցնում ենք սոդան և խառնում ենք իրար հետ և մի քիչ աղ և հատուկ այսպիսի վենչիկով իրար ենք խառնում։ Խառնում ենք, խառնում ենք, խառնում ենք, խառնում ենք, էլի ենք խառնում, խառնում ենք, էլի ենք խառնում։ Հետո վերցնում ենք կարագ, որը սենյակի ճնշման է, լցնում ենք միքսերի ամանի մեջ, լցնում ենք մեր շագանակագույն շաքարավազը և սովորական սպիտակ շաքարավազը։ Այս ամանները իրար վրա ենք հավաքում, որպեսզի շատ բան չկեղտոտենք։ ԵՒ ավելացնում ենք մի քիչ վանիլին, դուք կարող եք ավելացնել փոշի վանիլին, սովորական վանիլին էքստրակտ, կարող եք ավելացնել սովորական վանիլին, այսպիսի, որ շագանակագույն գույնին։ Հիմա միացնում ենք 4-ի 5-ի վրա, որպեսզի ինքը լավ խառնվի ու դառնա ուղիղ։ Չգիտեմ ինչի վիդեոն GoPro-ն չի նկարել, երբ որ ես ավելացնում եմ 2 հատ ձու և խառնում եմ իրար հետ, բայց դուք իմացեք, ես ավելացնում եմ 2 հատ ձու, իսկ հետո ավելացնում եմ այդ ալյուրը սոդայով և աղով և սկսում եմ խառնել, մինչև այն պնդանա։ ԵՒ այսպես։ Վերցնում ենք մեր ամենասիրած շոկոլադները, այդ կարող են լինել շատ տարբեր շոկոլադներ, օրինակ սև, կաթնային, սպիտակ, բայց ես վերցրել եմ Twix և Snickers։ Դրանք իմ ամենասիրելիներն են և սկսում ենք նրանք կտրել և ավելացնել խմորի մեջ։ Լցնում ենք մի քիչ ալյուր սեղանի վրա, որպեսզի մեր խմորը չկպնի սեղանին, հանում ենք խմորը միքսերի ամանի մեջից և սկսում ենք մի քիչ ալյուրի հետ խառնել, որպեսզի այն դառնա ավելի լավը, ավելի փափուկ, չկպնի ձեռքերին մի քիչ և սկսում ենք խառնել։ Երբ որ մենք խառնեցինք, վերցնում ենք գրնակ և սկսում ենք այս ամենը ուղղացնել, որպեսզի հետո կլոր ֆորմաներով կտրենք։ Մի քիչ ալյուր լցնում ենք խմորի վրա և մի քիչ ալյուր լցնում ենք, քսում ենք գրնակի վրա, որպեսզի չկպնի խմորին։ Հիմա վերցնում ենք կլոր ֆորմա և սկսում ենք կտրել կլոր-կլոր բաներ։ Վերցնում ենք կալկա և դնում ենք մեր baking sheet-ի վրա և վերցնում ենք մեր և վերցնում ենք մի քիչ ալյուր, լցնում ենք, որպեսզի մեր խմորը չկպնի պրոտվինի վրա, երբ որ մենք այն եփելու ենք, և քսում ենք մի քիչ և սկսում ենք մեր կլորները դնել դրա վրա, որպեսզի հետո դնենք ջեռոց և արդեն եփենք։ Դնում ենք ջեռոց 190 աստիճան Չելսիուսի վրա 5-7 րոպեով կամ 9, և ահա մեր պեչենները պատրաստ են։ Եթե ձեզ դուր եկավ, դրեք пальчики вверх ու подписывайтесь։ Пока!